Սիրելիներ, երբեք չթուլանաք, երբեք չտկարանաք, երբեք չհանձնվեք և միշտ հիշեք, որ հայը երբեք չի պարտվում, որովհետև հայի հոգին անկոտրուն է։ Մինչ տեսանյութը ներկայացնելը կցանկանամ ձեզ ներկայացնել այս ասմունքը, որը ծնվել է սուր փոքուց և որը ձեզ կներկայացնեմ հիմա, իսկ դրանից հետո կներկայացնեմ, թե ինչպես կարելի է ազատվել շատ հեշտությամբ ժանգից, որը կարող է փչացնել ցանկացած երկաթ արմատապես։ Իսկ այժմ ներկայացնեմ ասմունքը, որը մեզ կտա ուժ ապրելու և առաջ նայելու։ Հայի հոգին անկոտրուն է և երբեք էլ չի պարտվում։ Հայը երբեք չի հանձնվում։ Հայի հոգին անկոտրուն է։ Հայը երբեք չի պարտվում։ Հայի հոգին միշտ հաղթում է։ Հայը միշտ իր միաբան է, որովհետև Քրիստոս կա իր մեջ։ Իսկ ով չի ճանաչում Աստծուն, սովորի Աստծուն ճանաչել։ Ինչ դժվարություն էր, որ կա հայի կյանքում, միաբանության պատճառ կհանդիսանա։ Ինչ փորձանք ու զրկանք կրի, ապաշխարության կարաշնորդի։ Որ կողմից էլ որ նայես, հայը միշտ էլ հաղթող կմնա։ Եվ իր անձը ուրացած, իր ընկերոջը կյանքը կտա։ Հայը միաբան, հային անկոտրում, իր առաջնորդությունը կտա սուր փոքում, քանի որ հայը քրիստոնյա է, ով կրնա հաղթել սուր փոքում։ Իհարկե ոչ ոք չի կարող հաղթել սուր փոքում, պարզապես հայը պարտավոր է, որպիսի ապաշխարության ու Աստծուն խնդրելու միջոցով ունենա սուր փոքին, որպիսի երբեք ոչ մի պատերազմում էլ չպարտվի։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը, թե ինչպես կարող ենք ազատվել ժանգից շատ արագ, որը կարող է փչացնել ցանկացած իր արմատապես։ Սիրելիներ, այսօր կցանկանամ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարելի է շատ հեշտությամբ ազատվել մետաղի վրայի ժանգից։ Այս մասին ես էլի ավելի շուտ, ավելի մանրամասն, ավելի հանգամանալից եմ խոսել, բայց այսօր կխոսեմ ավելի հագիշտ, ավելի սեղմ և որպիսի կարողանամ ձեզանից քիչ ժամանակ խխլեմ և կարողանամ շատ ավելի օգտակար լինեմ։ Եթե ընդհանրապես ժանգը չենք հեռացնում, մետաղի վրայից լինի զակատ կամ ցանկացած մետաղյա իր, ապա այն շատ հեշտությամբ կքայքայվի։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Մաքրելու շատ պարզ միջոց կհանդիսանա, պարզապես խնձորի քացախը։ Խնձորի քացախը, եթե մենք լցնենք վրան, պարզապես կարող ենք տան պայմաններում էլ պատրաստել։ Ես մեր ալիքում տեղադրել եմ նաև քացախ պատրաստելու տարբերակը ևս։ Քացախը լցնում ենք ամբողջությամբ և ամբողջությամբ մակերեսը ծածկում ենք քացախով և թողնում ենք, որպիսի մնա մոտավորապես 1-2 ժամ։ Եվ լավ կլինի, որ ոչ միայն ձեռքով, այլ ձեռքերին ձեռնոց անցկացնենք, որպիսի չքայքայի քացախը մեր մաշկը։ Այսպիսով քացախի մեջ կարող ենք ավելացնել նաև կիտրոնաթթու 1 թեյի կդալ, որովհետև կիտրոնաթթուն ևս ունի ժանգը քայքայելու հատկություն։ Նորից որոշակի տարբերակներ ես կտեղադրեմ այս տեսանյութի ներկեում, որոնք կաշտալով կարող եք կիրառել ձեր մաքրության մեջ։ Կթողնենք, որպիսի այն մնա մոտ 1-2 ժամ, այնուհետև, եթե մենք մաքրենք քացախից հետո, թրջելուց հետո, շատ հեշտությամբ ժանգը դուրս կգա մետաղի վրայից։ Հիմա տեսեք, ես ձեռնոցներով ևս տարածում եմ հեշտությամբ զակատի վրա և արդեն որոշ ժամանակ անց կտեսնեք, որ ժանգը արդեն հեշտությամբ դուրս է գալիս զակատի վրայից։
Հիմա կշարունակենք դիտել տեսանյութը, այնուհետև կմեկնեմ հաջորդ քայլերը։ Հիմա տեսեք, անցել է 2 ժամ, ինքը ինչքան լավ է սպիտակի, մաքրվե եւ քայքայվե։ Այն տեղերը, որոնք տեսնում եք, դրանք արդեն մաշվել են ժանգից։ Խոնավ տեղ մնալով կարող է երկաթը ժանգոտվել։ Ինչքան հնարավոր է, մնացած ժանգը կհեռացնենք վրայից մլի օգնությամբ, մլով լավ խփելով եւ այնուհետև կտեսնենք վերջնական արդյունքը։ Պարզապես մեզ մեջ պետք է մաքրելու համար հագնել ձեռնոցներ եւ օգտագործել պարզապես աման տվածնելու։ Ահա վերջնական արդյունքը, ինչ մենք ստացանք, մեր պարզապես ճակատը քացախի կիտրոնաթթվի օգնությամբ մաքրելուց հետո։ Դուք էլ կարող եք մաքրեք ձեր ժանգոտված իրերը եւ հեռացնեք ժանգը եւ թույլ չտաք, որպեսի ձեր այն մետաղները, որոնք ամեն օր օգտագործում են, ենթարկվեն քայքայման։ Դա կարող է լինել լվացարանը, կամ խողովակը, ջրատար խողովակները եւ այլն։ Այսքանը սիրելիներ, մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, իսկ ովքեր բաժանորդակրված եք չէ, չեք մոռանում բաժանորդակրվել, ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։